Վաղ առավոտից քննչական մարմինը իրավապահ մարմնի ներկայացուցիչների ուղեկցությամբ խուզարկություններ է կատարել Արագածոտնի թեմի առաջնորդարանում, Արագածոտնի թեմի հոգևորականների տներում, նաև աշխարհիկ մի քանի աշխատակիցների բնակարաններում։ Առգրավվել են փաստաթղթեր, համակարգիչներ, հեռախոսներ, որոնց մի մասը պատկանում է հոգևորականների ընտանիքի անդամներին։ Գիշերը խուզարկել են նաև Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին Բ-ի քրոջ որդու, Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանի տունը։ Նրան և ևս մի քանի հոգևորականների ու եկեղեցու աշխարհիկ աշխատակիցներին՝ գանձապահին, գործավարին, հաշվապահին տարել են Երևանի քննչական վարչություն։ Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ Պռոշյանը ձերբակալվել է։ Այս մասին հայտնել է փաստաբան Արա Զոհրաբյանը և նշել, որ քրեական հետապնդում են հարուցել հավաքների հետ կապված և ընտրությունների քվեարկության արդյունքների վրա ազդելու համար։ Դատարան կալանքի միջնորդություն է ներկայացվել, Սրբազանը մեղադրանքը չի ընդունում։ Մյուս հոգևորականները քննչական կոմիտեում են, սակայն ունեն վկայի կարգավիճակ։ Ժամեր առաջ Սաղմոսավանքի հոգևոր հովիվ Տեր Փառեն քահանա Առաքելյանը դուրս եկավ քննչականից։ Ասաց, որ անցած 7-8 ժամերի ընթացքում իր հետ որևէ քննչական գործողություն չեն իրականացրել, ապա ազատ են արձակել։ Բերման ենթարկված հոգևորականների փաստաբաններ Մարինե Ֆարմանյանն ու Արա Զոհրաբյանը նշում են, որ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոաննիսյանի հաղորդման հիման վրա է սկսվել գործընթացը։ Իոաննիսյանն էլ չի ժխտում Հովհաննավանքի հոգևոր հովիվ Տեր Արամ քահանայի Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցից հետո մոտ մեկ ամիս առաջ հաղորդում է ներկայացրել, սակայն տեղյակ չի եղել, որ քրեական գործ է հարուցվել։ Խոսքը Հանրային հեռուստաընկերության եթերում քահանա Տեր Արամի այն հայտարարության մասին է, ըստ որի 2021 թվականին իրեն պարտադրել են մասնակցել քաղաքական ուժերից մեկի նախընտրական հանրահավաքին, իսկ դա քրեորեն պատժելի արարք է։ Քննչական կոմիտեից էլ հայտնում են, հոգևորականների ծառայողական լիազորություններն օգտագործելով հավաքներին հարկադրելու, նաև հավաքին մասնակցելու նպատակով նյութապես շահագրգռելու դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հենց այդ վարույթի շրջանակներում են կատարվում ապացուցողական անհրաժեշտ գործողությունները։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։